Բարի օր, այսօր TV1 տեսակետի հյուրն է դերասան Հովհաննես Ազոյանը։ Պարոն Ազոյան, ողջույն, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ողջունում եմ։ Դուք առաջիններից էիք հայտնի դեմքերից, ով իր բացահայտ աջակցությունը հայտնեց հեղափոխական հրապարակում հավաքված քաղաքացիներին և մասնավորապես վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Անցել է արդեն 2 տարի։ Ինչ զգացողություններ ունեք այս կարևոր քայլի հետ կապված և եթե ընդհանուր ձևակերպենք, հեղափոխությունից հետո ձեր սպասելիքները արդարացել են։ Ես բազմիցս եմ պատասխանել այդ հարցերին, եւս մեկ անգամ կպատասխանեմ, փորձեմ փոքրինչ այլ պատասխան տալ։ Հեղափոխության օրերին ես եթե մարդիկ կային ուրախանում էին եւ այսպես դուխով գլխարկները թափարում էին եւ բան, ես ավելի մտահոգ էի, որովհետեւ հասկանում էի գործի ծավալը, բերը, որը ստանձնել է Նիկոլ Փաշինյանը ու հայ ժողովուրդը, որովհետեւ հեղափոխությունը դա ոչ թե վերջն է, այլ սկիզբն է։ Իսկ ամեն ինչի սկիզբը դա շատ պատասխանատու բան է, որովհետև նոր ես սկսում, պետք է իմանաս ինչպես, եթե մերժում ես մի բան, ապա ինչ ես փոխարենը կառուցում, այդ առումով մտահոգություն ես թույլ չէր տալիս, որ ես ուրախ լինեի, քանզի գործի ծավալը հասկանում է, և հիմա մենք այդ պրոցեսի մեջ ենք, և պետք է ուշադիր լինենք, որպեսզի ճիշտ ֆունդամենտը ճիշտ կառուցենք ապագայի։ Հանրապետությունը, ինչպես ամբողջ աշխարհը, տևական ժամանակ է գտնվում է արտակարգ դրության պայմաններում։ Այսօրվա ստեղծված պատկերը ձեր կարծիքով ցածր իրավագիտակցությամբ հասարակության, թե ճգնաժամային կառավարման ոչ բավարար փորձի արդյունք է։ Երկուսը մեկտեղ։ Բայց կյանքը ինքը պրոցես է, որի ընթացքում դու ձեր քեզ բերում հմտություն, սովորում ես սխալներիդ վրա, սխալներ ես կատարում, կարևորը գիտակցես, որ դու սխալ ես արել և այդ սխալը նորից չանել, և սխալդ որպես ճշմարտություն չհրամցնես։ Սա է ամենակարևոր հարցը։ Սխալական ենք բոլորս, իսկ հայ ժողովրդը դրա չեմպիոնն է, այնպես որ այս պրոցեսն էլ էր օգտակարը։ Ես կարծում եմ ես կորոնովիրուսի այս պանդեմիան շատ օգտակար է հայ ժողովրդի համար, որովհետև նախ մենք սովորեցինք սոցիալական հեռավորություն պահել մեկս մյուսից, ինչը անհրաժեշտ էր հայ ժողովրդի դեպքում, որովհետև մարդու անձնական տիրույթը Հայաստանում խախտված է, անկախ պանդեմիայից։ Հենց հարցս հետևյալն է, միգուցե այս խայտառակ հակակարողջությունն է պատճառը, որ մարդիկ չեն գիտակցում իրավիճակի լրջությունը։ Խայտառակ հակակարողջությունը կատ ունեք քաղաքական կառավարության դեմ, այն խոսքերը, թե իբրև կորոնավիրուս չկա, որ այս ամենը խաղ է, սուտ է։ Դե բնականաբար հայ ժողովուրդը մանավանդ սիրում է հավատալ միֆերին և ընդհանրապես նախ սիրում է չհավատալ, հետո սիրում է հավատալ սուտ բանի, դրա հետ մեկտեղ էլ միատել հակակարողջություն, բնականաբար դա յուղ է կրակի վրա։ Անդրադառնալով պետական եկամուտների կոմիտեի որոշմանը շոու բիզնեսի ներկայացուցիչներին հարկելու մասով, կարող ենք ասել, որ որոշումը ընդունվեց ոչ միանշանակ և մասնավորապես դժգոհեցին այն արտիստները, որոնք բավականին մեծ հոնորարներ էին վաստակում ըստ էության։ Ըստ ձեզ, կան բացեր, որոնք ժամանակավրեպ են այս օրենքի մեջ, և օրինակ շատերը նշում են, որ թող կարգավորվի հեղինակային իրավունքի ոլորտը և նոր մեզ բերեն հարկային դաշտ։ Ինչպիսին է ձեր մոտեցումը այս հարցում։ Ճիշտ ասած, ես չգիտեմ հիմա մեր շոու բիզնեսը ինչով է զբաղվում, որ հասկանամ ինչ գործներություն են ծավալում, որ ինչ հեղինակային իրավունքի մասին է խոսքը և դրան, բայց ուզում եմ ասել, որ 2005 թվականից
Ես անձամբ որպես մեդիա գործարար, արտիստ, դերասան հարկվել եմ մինչև առայսօր։ Ձեր կարծիքով ձեր գործընկերները ինչու են դժգոհում, այսինքն որն է խնդիրը եւ ինչով է երկիչը կամ դերասանը տարբերվում այլ մասնագետից։ Նոր է իրենց համար, նոր է իրանք, իրանք։ Նոր է այդ իսկ պատճառով անհարմարությունը։ Ճիշտ ասած չեմ կարող, կոմպետենտ չեմ իրանց փոխարեն պատասխանել։ Երևան քաղաքը ղեկավարում է ձեր նախկին գործընկերներից մեկը, որպես երևանցի, արդեն անցել է 2 տարի։ Ինչ ասեք, ինչ է փոխվել Երևանում։ Երևանում փոխվել է լայնածավալ անօրենությունները, լայն ծավալով, այսինքն կանգ է առվել այդ անօրենությունները, սակայն նորից կասեմ, որ չեմ տեսնում այն կոնցեպցիան, որը որդեգրել է Երևանի քաղաքապետարանը եւ քաղաքապետը, եւ որով մենք, այսինքն մենք պատկերացում ինչպիսի Երևան ենք ուզում, չեմ տեսնում։ Ձեր կարծիքով ինչը չի հերիքում Երևանին։ Այն, որ խոսում եք կոնցեպցիայի մասին, շատերը նշում են, որ մայրաքաղաքի դեպքում անթույլատրելի է ճանաչել, օրինակ, կանաչապատման կամ լուսապատման ընդհանուր կոնցեպցիա։ Էլ ինչը կառանձնացնեք, ինչն է պատասխանը։ Լուսի վրա ուզում եմ շեշտա դրում անել, որովհետև այն լուսավորությունը, որ ունի հիմա Երևանը, դա նույնիսկ մարդկային բոլոր նորմերին դեմ է, այսինքն լուսավորությունը, լուսավորությունը դա մարդու կենսական նշանակություն ունեցող խնդիրն է։ Երբ որ արևը գնում է, պետք է փողոցներում լույս լինի մինչև արևի գալը։ Իսկ մեզ մոտ ժամը 01:00 անջատվում է լուսավորությունը, որը մարդու իրավունքների կոպիտ խախտում է։ Երկրորդ մասով այդ հարցի, մենք չենք կարող ակնկալել տուրիզմի զարգացում Հայաստանում, եթե մեր փողոցները լուսավոր չեն։ Եթե փողոցը լուսավոր չի, ապա վտանգավոր է։ Եվ խոսել ներդրումներից եւ Երևանի զարգացումից, ես համարում եմ սին խոսակցություն։ Եթե խոսենք հին Երևանի մասին, շատերը նշում են, որ Երևանում հին շենք չի մնացել, ասում ենք 2800 տարեկան քաղաք է, բայց չենք կարողանում ցույց տալ այդ պատմությունը։ Կարծում եք, որ այս մասով պետք է աշխատանքներ տարվեն, հին Երևանը վերականգնելու, վերստեղծելու մասով։ Նախ մինիմում պետք է չքանդել հինը և ունենալ այնքան ճաշակ, որ այդ հինը համադրել նորի հետ։ Եվ նորից եմ վերադառնամ նախորդ հարցին, եթե չկա լուսավորություն, ի՞նչ հնի մասին է խոսքը։ Ի՞նչ հինը պահպանելու մասին եք խոսում։ Եթե անգամ ուղղակի լույս չկա, որպեսզի քաղաքացին, հյուրը իրեն զգա ապահով, եթե դա չկա, ի՞նչ հին, ի՞նչ դեմագոգիկ զրույցներ է դա։ Հովանես, դուք բացի ձեր հիմնական մասնագիտությունից նաև Most Production-ի համահիմնադիրն եք հանդիսանում։ Ինչ կասեք, ի՞նչն է պակասում այսօրվա underground գիշերային կյանքին։ Այս հարցն էլ տալիս եմ, քանի որ Most Production-ը էլեկտրոնային երաժշտության ոլորտում բավականին ամբիցիոզ նախագծեր է ներկայացնում։ Այո։ Ընդհանրապես ես իմ երիտասարդական տարիները եւ պատանական տարիները չեմ անցկացրել underground-ում, այլ ընդհակառակը, ես շատ վաղ հասակում դարձա աստղ եւ այդ աստղի աստղ լինելու կենսակերպը բոլորովին տարբերվում է հիմա այն կեսարկերպից, որով ես ապրում եմ։ Ես սիրահարվեցի փողոցին ինչ որ մի տարիքում, եւ կոպիտ ասած այդ հասարակությունից, որպես աստղ մեկուսացված դիրքից, իջա փողոց եւ փողոցից սկսեցի վայելել
Կյանքի իրականությունն է, այսինքն underground-ը ինձ համար այդ առումով շատ ավելի իրական է, քան աստղի կյանքը, քան այն մարդկանց, ովքեր որ ապրում են կենցաղային իրենց կյանքով եւ չեն իջնում այդ ոնց է կոչվում, պատվալը, պատվալը փոխաբերական իմաստով, որտեւ underground-ը չի նշանակում միայն պատվալ, այլ նշանակում է մեծ փորձեմ բացատրել underground բառը։ Underground-ում դու կարող ես լսել թանկարժեք երաժշտություն։ Ու կարող ես լսել թանկարժեք երաժշտությունը միգուցե նաև անվճար։ Ինչը քեզ չի հաջողվի, ինչ փողել ուզես ունենալ, չի հաջողվի քեզ լսել այն վայրում, որը որ դու ես ցանկանում։ Այսպեսին են underground-ի կանոնները։ Իսկ ինչն է պակասում այդ կյանքին այսօր։ Այդ կյանքին ոչինչ չի պակասում, այդ կյանքը շատ ինքնաբավ է։ Այդ կյանքին պակասում է ընդամենը իրեն չխանգարելը։ Կենցաղային գլուխ ունեցող մարդկանց կողմից։ Հասկանում եք, չէ՞, կենցաղային գլուխ ինչ է։ Բայց պրոգրես նկատվում է, չէ՞, տարիների հետ իհարկե, այս ոլորտում։ Իհարկե, իհարկե, մեր քրտնաջան աշխատանքի արդյունքում, մեր կոլեգաների քրտնաջան աշխատանքի արդյունքում մենք տարեց տարի մեր երիտասարդության վարքից արդեն զգում ենք, որ մենք լուրջ աշխատանք ենք կատարել։ Սա ազատության, երիտասարդների ազատության, ազատ մտքի զարգացման մասին է։ Ինչ նոր նախագծեր կան եւ որտեղ առաջիկայում կարող ենք տեսնել դերասան Հովանես Ազոյանին։ Ես մի անգամ մի քանի ամիս առաջ որոշեցի անել մի նախագիծ քաղաքական գործիչների հետ, սակայն քաղաքական գործիչները այդ համարձակությունը չունեցան ինձ հետ անել դա։ Եվ ես ապրեցի եւս մեկ հիասթափություն նրանց հետ կապված եւ փակեցի այդ էջը։ Բայց անպայման հանդիսատեսը ինձ կտեսնի ինչ որ բան անելիս, ու ես երկար մտածում եմ ինչն է պատճառը, ես որ ոչինչ չեմ անում։ Հասկացա, մի բան, որ հանդիսատեսին գողացել են։ Ո՞վ է գողացել։ Հանդիսատեսին գողացել է Նիկոլ Փաշինյանը, հանդիսատեսին գողացել է Միքայել Մինասյանը, հանդիսատեսին գողացել է Ալեն Սիմոնյանը, հանդիսատեսին գողացել է մի շարք մարդիկ, Գագիկ Ծառուկյանը, այդ մարդիկ, հարգելի հանդիսատես, ձեզ գողացել են։ Հիմա հանդիսատեսի հետ գողացել են նաև Հայկ Մարությանին։ Հիմա պետք է մտածել այնպիսի մի բան, որ գողոնը վերադարձնել։ Ես կարծում եմ կմտածեմ։